Առաջիկա ընտրությունների հետ կապված վստահություն ունեք, որ արդար ընտրություններ են իրականանալու։ Երբեք չեմ հավատում։ Չեմ հավատում, որ արդար ընտրություններ կլինի, որովհետև հակասություններն այնքան շատ է, հնարավոր է արդեն շատերը արկղը լցել են։ Մասնակցելու եք բայց ընտրություններին։ Իհարկե, բանի, ասեմ արդեն երևի արկղները լցել են արդեն որոշ մարդիկ, որ հետները տանեն բերեն։ Ունեք ձեր նախընտրելի թեկնածու։ Նախընտրելի թեկնածու ունեք։ Դե մի 99 թվին ես եմ ելույթ ունեցել ստեղ, այստեղ ելույթ եմ ունեցել, ոչ մեկին չթողին խոսա։ Միացյալ կուսակցությունը ձայնը տվեց ինձ, ասեց ձայնը տուր մեր երկրապահ կամավորականները եւ բանի Շամյան գործկոմի անդամ Վլադիկ Աբրամյան։ Այս նույն տեղը ես եմ ելույթ ունեցել, որ ժողովրդին ես եմ հավաքած եղել։ Հիմա Ռոբերտ Քոչարյանի քարոզարշավն է այստեղ իրականանալու րոպեներ անց, վստահում եք իրեն, նորից իրեն ձայն կտաք։ Բա ինչ պիտի անեմ, ձայն կտամ, դե չգիտեմ հələ տնակ վերջը ինչ կդառնա։